Խանութներում հաճախակի կարելի է տեսնել գմած ապրանքը հետքի ընդունում գրությունը։ Առաջին հայացքից սովորական թվացող այս արտահայտությունն իրականում սպառողների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի լուրջ խախտում է։ Սպառողն ունի բոլոր իրավունքները, փոխարինել պատճառ վրակի ոչ պարենային ապրանքները նմանօրինակ ապրանքով, այն վաճառողի մոտ, ումից ձեռք է բերվել նշված ապրանքը, կամ վաճառողի կողմից մատնանշված այլ վայրում, եթե նշված ապրանքը հարմար չէ ձևով, գույնով, չափսով կամ այլ պատճառներով չի կարող օգտագործել սպառողի կողմից իր նշանակությամբ, բացառությամբ, կառավարության սահմանված ամենացանկով ապրանքների։ Սպառողն իրավունք ունի փոխարինել պատճառ վրակի ոչ պարենային ապրանքը 14 օրվա ընթացքում, չհաշված գնման օրը, եթե վաճառողը ավելի երկար ժամկետ չի հայտարարել։ Պատճառ վրակի ոչ պարենային ապրանքը հնարավոր է փոխարինել, եթե ապրանքը օգտագործված չէ։ Պահպանվել ապրանքի տեսքը, սպառողական հատկությունները, կապարագնիկը, ապրանքային պիտակը, ինչպես նաև պահպանվել ապրանքի հետ դրամադրված ապրանքային կամ դրամարկղային չեկը։ Եթե խախտվել են ձեր իրավունքները, անհրաժեշտ է դիմել Էկոնոմիկայի նախարարության շուկայական վերահսկողության պետական տեսչություն կամ զանգահարել 010 23 56 00 հեռախոսահամարով։